Պարոն Աղազարյան, հաջորդ շաբաթ լիագումարը կմեկնարկի եւ ձեր անձեռնմխելիությունից զրկելու հարցը դատախազը արդեն կներկայացնի պատգամավորներին։ Համաձայնություն կտա՞ս ձեզ իշխող մեծամասնությունը դատախազի միջնորդությանը։ Ես կարծում եմ, որ համաձայնություն կտա, որովհետև Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից ընդամենը մի քանի հոգի են, որոնք իրավաբաններ են եւ որոնք կարող են այս կամ այն կերպ ադեկվատ կամ ճշգրիտ գնահատել իրողությունները, իսկ մյուսները այդքան իրավաբանական գիտելիքներ չունեն եւ հետեւաբար պետք է հնարավորություն տան դատախազությանը եւ իրավապահ մյուս մարմիններին սկսելու գործընթաց պարզելու այն, ինչ է տեղի ունեցել, այո։ Իսկ դուք կարծում եք դա քաղաքական որոշում է, այսինքն չեք կարծում, որ քաղաքական որոշումը արդեն կա։ Ես կարծում եմ դա քաղաքական որոշում է։ Պարոն Աղազարյան, ԹՊ խմբակցությունում հենց ձեզ հետ կապված կայացվել, պարոն Աղազարյան։ Ես կասեմ բանի ժամանակ, Ազգային ժողովի նիստի ժամանակ։ Պարոն Աղազարյան, Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից հայտարարում էր, որ պետք է լծակներ գտնել ձեզ մանդատից զրկելու համար։ Կարծում եք Փաշինյանի այս հայտարարությունը նաև դեր ունեցավ, որ դատախազը ամեն դեպքում այս գործով գա խորհրդարան։ Ինձ մանդատից զրկելու համար կա շատ Մանդատը չէ, անձեռնմխելիությունից զրկելու։ Ոչ, պարոն Փաշինյանի նպատակը ինձ մանդատից զրկելն է։ Եվ ինձ մանդատից զրկելու համար կա շատ գեղեցիկ, ռեալ ճանապարհ։ Գյումրու ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պարտություն է կրում եւ վարչապետը գնում է արտահերթ ընտրությունների, հետեւաբար բոլորը, այդ թվում նաև ես, զրկվում ենք մանդատից։ Այսինքն Նման տեղեկություն ունեք, չէ՞ մի րոպե։ Լինելու է Գյումրիից հետո, եթե Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց, արտահերթ ընտրություններ, Այո։ Ինչ հիմքով եք ասում դա, ինչու է։ Չեմ ասի ինչ հիմքով, պետք է կասեմ, երբ որ այդ բանը տեղի ունենա, որպեսզի հիմնավորեմ իմ տեսակետը։ տեղեկություն Չեմ ունեք։ ուզում Պարոն հուշեմ, Աղազարյան, ձեր որովհետև ես չեմ ուզում որ լինի արտահերթ Ձեր ընտրություններ։ կարծիքով հիմա Նիկոլ Փաշինյանը ինչպիսի ռեյտինգ ունի։ Ամենաբարձրն է ռեյտինգը բոլոր դեպքերում։ Կարծում եք, որ նա Առաջվա համեմատությամբ ցածր, բայց բոլոր դեպքերում ամենաբարձրն է։ Դուք Պարոն որ դուրս Աղազարյան- եկաք իշխանական կուսակցությունից, դա ազդեց կուսակցության ռեյտինգի նվազման վրա, թե ինչքանով։ Կարող է մոտա 1%-ի չափ։ Պարոն Աղազարյան, ձեզ այս պրոցեսը արագացավ նաև այդ ՔՊ նիստից իրենց բնորոշմամբ այդ արտահոսքերի պատճառով, նաև մի քրեական գործ էլ այդ թեմայով հարուցվել։ Արտահոսքերի Իրենց Չէ, ձևակերպումներն բան չեմ եմ ասում։ ասում, Չէ, գիտեմ։ բան չեմ ասում, բայց դուք հետևողական չեք լրագրողներ եք։ Ձեզ Ես այդ գործից էի հարցնում հենց, մի պարոն րոպե, Աղազարյան։ մի րոպե, այդ գործից եք ասեմ։ Դուք այնքան լայն հնարավորություններ ունեք, ես այնքան եմ կարևորում լրագրողական համույթի աշխատանքը, որ ես տասնյակ անգամ արդեն հոգնել եմ, ասել եմ, որ եթե ես արտահոսք եմ կատարել մեր խմբակցության նիստերից եւ այլ եւ այլ քննարկումներից, ապա դա ես համարում եմ դավաճանություն թիմի նկատմամբ, եւ եթե այդ Պավլիկ Մորոզովները լրագրողների ներկայությամբ կհիմնավորեն այդ հանգամանքը, կհիմնավորեն, ընդամենը ցույց տան մի քանի դեպքեր, որ այդ բանը տեղի ունեցել, ես իմ մանդատը վար կդնեմ։ Էդի ասել եմ Առաջին օրվանից, հա։ Առաջին օրվանից։ Պարոն Աղազարյան, ես ուզում եմ հետևյալը հարցնել, այդ պետական գաղտնիքի այսպես ենթադրյալ հրապարակման հոդվածով հենց քրեական գործ կար, բայց ըստ էության այդ գործով որևէ տեղաշարժ չեղավ, եւ մինչեւ հիմա հայտնի չէ, ձեզ կանչել են հարցաքննության այդ գործով առհասարակ, թե ոչ էլ կանչել են։ Ոչ, ինձ չեն կանչել այդ գործով հարցաքննության, բնության մեջ չի կարող այդպիսի բան լինել, որովհետև ես ինքս պետական գաղտնիք չեմ տիրապետում, ես կարող եմ պետական գաղտնիքի ծանոթանալ այն պետական գաղտնիքի, որ թույլատրված է պատգամավորներին ծանոթանալ, հստակ ընթացակարգով գնում ես համապատասխան բաժին, դիմում ես գրում, խնդրում ես ներկայացնել տվյալ փաստաթուղթը, տվյալ փաստաթուղթը բերում են քեզ ներկայացնում են, տեղում կարդում ես, ծանոթանում ես, հետ ես տալիս։ Այդպիսի իրավիճակ ես իմ 7 տարվա մեջ չեմ եղել։ Պարոն Աղազարյան։ Իսկ եթե խաշի սեղանի շուրջ որևէ պաշտոնյա, ամենաբարձր աստիճան պաշտոնյա, թեկուզ Նիկոլ Փաշինյանը, որևէ իր խոսքի մեջ որևէ բան է ասել, որը պարունակել է պետական գաղտնիք, ես էլ 4 ժամ հետո խորովածի սեղանի շուրջ եմ կիսվել իմ ընկերների հետ, կներեք, Բայց եղել է նման նախադեպ, որ Նիկոլ Փաշինյանը ուտել խմելու ընթացքում ինչ որ հույժ գաղտնիք։ Քանի որ ես չեմ տիրապետում, որն է այդ համարվում պետական գաղտնիք կամ որը պետական գաղտնիք չի, հետևաբար պետք է ասեմ, որ այդպիսի իրավիճակ չի Պարոն եղել։ Աղազարյան, հիմա ձեզ քաղաքական հետապնդման են ենթարկում մանդատը Ոչ, վայր ինձ չդնել։ քաղաքական հետապնդման չեն ենթարկում, ինձ ենթարկում են քաղաքական ճնշումների։ Ինչու՞։ Որ մանդատը վայր չդրեցիք։ Երկու նպատակով, որ ասենք մանդատը վայր չդրեցի եւ դա պարոն վարչապետը եւ քաղաքական թիմը գտնում է, որ դա իշխանության հեղինակությանը հարված է, եւ երկրորդ պատճառը, որպեսզի իմ նախկին գործընկերներից ոմանց սանձահարեն, իմ հեռանկարի ակնկալիքով, որ մենք գիտենք ինչ գործընթացների մեջ են գտնվում այս պահին, որ այդ գործընթացները որոշ դեպքերում սահուն անցնեն։ Իսկ հնարավոր է կալանքի էլ հասնեն, պարոն Աղազարյան, հնարավոր է մի օր էլ կալանքի միջնորդություն բերի։ Եթե ես ինձ խելոք չպահեմ, չգնամ, խուսափեմ գնալ, այսպես կոչված, ենթարկվել քննիչների օրինական պահանջներին, բնականաբար դրան էլ կհասնի։ Չէ, Իսկ դուք ասում քաղաքական էիք, որ առումով, գաղտնիքներ քաղաքական առումով։ կբացահայտեք։ Քաղաքական առումով, չէ, քաղաքական, դե ես չեմ կարծում քաղաքական առումով, որովհետև ասենք կալանքը իմ վրա որպես բան է, որ կալանքը իմ վրա որպես ճնշում այդ արդյունքի հասնելու համար չի ազդի։ Ես 65 տարեկան եմ եւ ես չեմ պատրաստվում իմ ապրած կյանքը, ասենք, իմ ապրած կյանքի վրա խաչ քաշեմ։ Ես բաներ ունեմ ասելու, որ կասեմ ազգային ժողովի նիստի ժամանակ, որտեղ, ասենք, ակնհայտ կլինի, որ շատ բաներ ծիծաղելի են։ Պարոն Աղազարյան, որ ասում եք, եթե քննիչների մոտ չգնաք եւ այլն, կալանքի կտանենք, դրանից զատ տեսնում եք քաղաքական պահանջ, հա, հրահանգ ձեզ կալանավորելու, թե ոչ։ Չեմ տեսնում, որտեւ արդյունք չի տա, որտեւ ես ինչ որ պիտի ասեմ, ասելու եմ, թեկուզ կալանքի վայրում էլ լինեմ, էլի ասելու եմ։ Իմ անհանգստությունը, եւ ես երազում եմ, որ այն անհանգստությունները, որ ես ունեմ, ես սխալված լինեմ, թեկուզ դրա համար մի 8 ամիս էլ կալանքի տակ լինեմ։ Պարոն Աղազարյան, քանի որ դուք հիմա Դե հետի ասում, ես կասեմ այդ ազգային ժողովի նիստի ժամանակ։ Քանի որ դուք հիմա իշխանության մաս չեք, ընդդիմություն եք կարելի ասել, հնարավոր է, որ ձեզ տեսնենք ընդդիմադիր շարժումների կիզակետում, ասենք Նիկոլ Փաշինյանին հեռացնելու շարժումների։ Ես ոչ, անվստահության հարցերի հետ կապված մի քիչ իմ մոտեցումը ուրիշ է, ես կողմ եմ։ Հա, իհարկե, եթե սաղ ժողովուրդ լինի փողոց, հա, մի հոգի ա պետք, ես էլ կարող է պատահի կանգնեմ այդ մի, եթե ողջ ժողովուրդը դուրս գա փողոց, ինչպես 18 թվականին, բայց մեր կուսակցության մոտեցումը հետևյալն է եւ մեր թիմի մոտեցումը հետևյալն է։ Նիկոլ Փաշինյանը մեր պետությունը ղեկավարել է ծանրագույն ժամանակահատվածում, ծանրագույն որոշումներ ընդունելու ժամանակահատվածում եւ որպես մարդ, որպես քաղաքացի, որպես պետական գործիչ, հոգեբանորեն, ֆիզիկապես, բարոյապես նաեւ ինքը սպառվել է եւ պետք է գնա հանգիստ։ Բարոյական չէ, այսինքն։ Եւ մենք չի, բարոյապես դա չի նշանակում, բարոյական չի, նույն բանը չի։ Եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հերթական կամ արտահերթ ընտրությունների ժամանակ պարոն վարչապետը չվերարտադրվի օրենքներով, սահմանադրությամբ։ Պարոն Աղազարյան, այսինքն Էլի հինգ ներողություն, պակաս իշխանություն։ ներողություն, էլի բանը սխալվելու իրավունքով ժողովուրդը ոնց կորոշի, մենք ծառա։ Պարոն Աղազարյան, որ նշեցիք, եթե բոլորը դուրս գան եւ մի հոգի մնա, դուք էլ դուրս կգաք, այսինքն Հա։ Ծառուկյանի նման 5 պակաս, իշխանափոխությունից 5 պակաս փողոց դուրս կգաք։ Ես չեմ կարծում, որ տեղին է ինձ Ծառուկյանի հետ համեմատել, որովհետեւ բանը Ինչ, վիրավորական է։ Չէ, վիրավորական չի, բոլորովին։ Ծառուկյանի, ասենք, մոտեցումները բաները ուրիշ է, իմ մոտեցումները ուրիշ է։ Ես ուզում եմ ասեմ, որպես ֆիզիկական անձ, Ծառուկյանի հնարավորությունները իմ հնարավորություններից, կներեք, մի քիչ Ես քաղաքականը նկատի ունեի, ոչ թե եւ քաղաքականը։ Պարոն Աղազարյան, Մի քիչ տարբերվում է, Պարոն էլի։ Աղազարյան, երբ որ միջնորդության մասին հայտնի դարձավ դատախազության, արդյոք այս ընթացքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության որևէ պատգամավոր կամ պատգամավորներ ասել են դժվարանում ենք ձեզ կողմ քվեարկել, որ ձեռքվեն, այսինքն որևէ արձագանք եղել է ձեր նախկին թիմակիցների։ Ես ընդգծված կերպով չեմ շփվում իմ նախկին գործընկերների հետ, որովհետև ես երջանիկ եմ, որ նրանցից մեծամասնության հետ, նրանց մեծամասնության հետ ճանապարհ եմ անցել եւ չեմ ուզում իմ շփումներով իրենց դնել դժվար անհարմար վիճակի մեջ եւ Պարոն Աղազարյան, հետեւաբար, չէ, բարևում ենք, որտեղ ենք, բարևում ենք։ Իսկ պարոն Աղազարյան, քանի որ նախադեպ եղել է խորհրդարանում, այն ժամանակ դուք ԿՀՊ-ում էիք, օրինակ Սեյրան Օհանյանի անձեռնմխելիության հարցը երբ որ եղավ, նման դեպքերում որոշումը, որ պետք է կողմ քվեարկել, կայացվում եւ թիմին այդ մասին հայտնվում է, թե ամեն դեպքում պատգամավորների դիրքորոշումը հաշվի է առնվում որոշումը Ես կարծում եմ, եթե դու թիմի անդամ ես, պետք է թիմի որոշմանը ենթարկվես։ Այսինքն որոշումը խմբակցության ղեկավարն է ասում, որ պետք է Բայց խի խմբակցության ղեկավարն ասում, խմբակցությունը քննարկում է, որոշում է ընդունում։ Խմբակցությունը, դե ես էլ բացատրում եմ, խմբակցությունը քննարկմանը ներկայ են լինում 60 պատգամավոր, 29-ը ասում է չպետք է պարոն Աղազարյանին զրկենք անդրմխելիությունից, 31-ն ասում է պետք է զրկենք պարոն Աղազարյանին անդրմխելիությունից։ 31 29, որոշումը կայացված է, 29 պետք է ենթարկվի որոշմանը։ Էդ իմ բանն է։ Պատգամավորը իր խղճի ինչ է, այտենց մի հատ միտք ունեք։ Դե խղճի բանը սահմանա եւ ինքը իր կարծիքը հայտնում է խմբակցության նիստի ժամանակ։ Մի շատ կարևորագույն հարցի հետ կապված ես միայնակ տեսակետ եմ հայտնել եւ բոլորը համաձայնվել են իմ տեսակետի հետ եւ այդ որոշումը կայացվել է եւ այդ որոշումը շատ կարևոր մարդու ոչ չի կարող ասել բեկանի սրտով չի եղել, էդի չեմ ասի։ Իսկ պարոն Աղազարյան, դուք անձամբ քվեարկությանը կմասնակցեք։ Բայց ինչ կողմ կքվեարկեք։ Փոխելը պակաս չէ։ Պարոն Աղազարյան, դուք դե գուցե ուզենաք, որ ճշմարտությունը պարզվի։ Ես գիտեմ ճշմարտությունը, իմ համար պարզելու բան չկա, իհարկե։ Պարոն Աղազարյան, դուք Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց էիք ուզում սկսեիք, դա ուժի մեջ է։ Ո՞վ է ասել այդպես բան։ Մամուլն էր գրել։ Դե մամուլը շատ բան է գրում։ Բայց չկա այդպիսի բան։ Չեմ ասի։ Տեսեք, որ ասեցիք, եթե միտինգ բան բալնի դուրս կգաք փողոց, կան մարդիկ, որոնց կազմակերպած հանրահավաքներին չեք գնա, օրինակ Ռոբերտ Քոչարյան։ Ես կոնկրետ ծրագիր ունեմ, ես կոնկրետ ծրագիր ունեմ, որը կհրապարակեմ Գյումրի ընտրություններից հետո, եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պարոն վարչապետի գլխավորությամբ որոշեն, որ գնան արտահերթ ընտրությունների։ Եթե չգնացին, կհրապարակեմ մի 3 ամիս հետո։ Եվ պարոն Աղազարյան, Սրբազանի մասին ձեր կարծիքը փոխել եք, առաջին են դեմ էիք։ Ոչ, չեմ փոխել, դեմ եմ։ Պարոն Աղազարյան, Ահա։ Չէ, ավարտեք, ոնց որ միտք ունեք։ Չէ, հարցեց իմ կարծիքը Բագրատ Սրբազանի նկատմամբ, իմ կարծիքը ոչ Բագրատ Սրբազանի նկատմամբ եմ փոխել, ոնց որ եղել է բացասական, այնպես էլ բացասական կա, իմ կարծիքը չեմ էլ փոխել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, ոնց որ եղել է, այնպես էլ կա։ Նայեք, ես ձեզ պետք է մեջ բերեմ, չեք փոշմանել, որ նրանց սա ձեր խոսքերն է, տեր-տեր գապոն էիք ասում։ Ոչ, չեմ փոշմանել։ Իսկ պարոն Աղազարյան, ստացվում է, որ կամ կարող ենք ասել, որ Նիկոլ Փաշինյանը ամեն դեպքում ձեզ մանդատից զրկելու հարցում, այսպես նահանջ կամ հետքայլ չի անում, դեռ փորձում է հասնել այդ հեռանկարին։ На войне как на войне, մենք էլ կկռվենք։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ դուք ձեր խոսքերով ասած չսանձահարվող տեսակ եք։ Այո, ցավոք սրտի այդ մասին պարոն վարչապետը չգիտեր։ Չգիտի, ցավոք սրտի, ինչու՞։ Դե չի Բարեբախտաբար ձեր համար։ Իր համար ցավոք սրտի, ոչ թե իմ համար։ Իմ համար բարեբախտաբար բնականաբար։ Իսկ ինչ եք կարծում, կարող է ձեր ուժը լուրջ վտանգներ է ՔՊ-ի համար ներկայացնում, դրա համար զանգել են ձեր հետ։ Այո, այո, այդ դու էլ չգիտես։ Առաջիկայում կհամոզվես դրանում։ Իսկ ձեր Մոսկվայի ընկերը ի՞նչ է ասում այս գործընթացի մասին։ Սատարում է ինձ։ Այդպես էլ չվերադարձավ հայրենիք։ Վերադարձավ, գնաց, հիմա այնտեղ է սատարում։